Հորդուն ամարձային հեռուստաընկերության եթերում Վանաձորյան օրերի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Շաբաթվա ամենաուշագրավ իրադարձությունների մասին առաջիկա օրերի ընթացքում։ Հոկտեմբերից մինչ օրս Հանրապետության ուշադրության կենտրոնում Վանաձորի ավականունիստերն են։ Ինչու արդեն երկրորդ անգամ չկայացավ ավականունիստը, երբ ներժարի ներդրված հրդեհի հետևանքով անօթևան մնացածների բնակապահովման հարցը եւ ինչ քայլեր ձեռնարկեցին ավականու ընդդիմադիր խմբակցությունների ներկայացուցիչները։ Եթե մինչև դեկտեմբերի վերջին 4-շաբթին, այն է դեկտեմբերի 28-ը, Վանաձորի ավականու հերթական նիստը չկայանա, ոչ միայն ուղղշին տնակային ավանի անօթևան մնացած բնակիչները Վանաձորի քաղաքապետարանի կողմից միջոցներ չեն ստանա, այլ նաև քաղաքի 2017 թվականի բյուջեն ու հնգամյա զարգացման ծրագիրը չեն հաստատվի։ Իսկ մինչ այդ այսօր կայանալիք ավականու արտահերթ երկրորդ նիստը քվորում չապահովելու պատճառով կրկին չկայացավ։ Ներկային միայն ավականու հանրապետական և դաշնակցական կուսակցությունների ներկայացուցիչները։ Օրակարգի միակ հարցը այն է Վանաձոր համայնքի 2016 թվականի բյուջեի մեջ փոփոխություն կատարելու և դեկտեմբերի 5-ին Վանաձոր համայնքի ուկրշին տնակային ավանի թվով 4 ծնակի հրդեհվելուց հետո անօթևան մնացած ընտանիքներին աջակցելու մասին հարցն այդպես էլ մնաց սեղաններին։ Նշենք, որ նախագծով նախատեսվում էր 1.5 միլիոն դրամ հատկացնել տուժածներին, յուրաքանչյուր ընտանիքի միանվագ 300 հազարական և բնակարանի 6-ամսյա վարձակալության համար ամսական 15-ից 20 հազարական դրամ գումար։ Օրենքով սահմանված 30 րոպե սպասելուց հետո համայնքի ղեկավարը հայտարարեց նիստը չկայանալու մասին։ Հերթական նիստը բոյկոտելու պատճառները կրկին փորձեցինք պարզել կուսակցությունների Վանաձորի ավականու խմբակցություններից։ Լուսավոր Հայաստանի համար պայքարնի սկզբան է եղել և շարունակում է մնալ քաղաքական հարթության մեջ, իսկ Բարգավաճ Հայաստանի համար որքան էլ տհաճ է ստեղծված իրավիճակը, միևնույնն է, իրենք շարունակելու են հետևել հուշագրի դրույթներին, նշեց խմբակցության ղեկավարը։ Ուղղակի մեր գնալով իմաստը կորցնի, այսինքն ես բոյկոտելու քվորումը կապավի, դա համար մենք չենք մասնակցում։ Փորձել մարդկանց դժբախտությամբ, դժբախտությունը շահարկելով նիստ գումարել, որ իբր թե դա որևէ բանի հետ կապ չունի, սա քաղաքականության հետ կապ չունի, չգիտեմ ինչ, ասենք դա չգիտեմ, ով կարող է հավատալ կամ ընդունել նման պնդումներ, այստեղ որևէ ոչ քաղաքական խնդիր չկա։ Թե ես քաղաքականացնելիս լինեի, դա որևէ կերպ գոնե օրակարգում այլ հարց կդնեի, բայց քանի որ միակ հարցը հրդեհի հետևանքով տուժածներին օժանդակություն ցուցաբերել, ապա առնվազն քաղաքական, չեմ ուզում կոպիտ բառեր օգտագործեմ, մի քիչ անհերատեսություն է նման հայտարարություններ կատարելը։ Լրագրողների հետ հարցազրույցում Մամիկոն Ասլանյանը նշեց, որ հերթական բոյկոտը խոչընդոտ չէ վերահիշալ 4 ընտանիքներին աջակցելու համար, իր նախաձեռնությամբ այդ նպատակով իրականացվելու էր դրամահավաք։ Անձնական միջոցներով կարող ենք ասենք տասնակ միլիոնավոր դրամներ ենթադրենք հայթայթել կամ հավաքել, բայց դա երբեք չպետք է նսեմացնի ավականու ինստիտուտի դերը։ Դրամահավաքի մեկներ կտրվեց ժամը 13-ին դրամատիկական թատրոնի շենքում։ Ինչպես նշեցին ներկանները, հանգանակության նպատակը քաղաքացիների համար բնակարաններ ձեռք բերելն էր, արձագանքները ևս չէին ուշացել։ Ավականու նիստը չկայացավ, բայց դրան զուգահեռ ես հանգանակությունը նախաձեռնեցի, որպեսզի հենց բուն նպատակը չտուժի, այսինքն քաղաքացիներին օգնություն տրամադրելու նպատակը չտուժի, և իմ այդ հորդորին արձագանքել են բավականին անձին կազմակերպություններ, հենց նոր ես և Արկադի Համբարձումյանի գրասենյակի պատասխանատուն միասին առաջին հանգանակության քայլը կատարեցինք, ու կարծում եմ բավականին ակտիվ կլինի։ Վանաձորի քաղաքապետարանը, իդեմս քաղաքապետի պարոն Ասլանյանի, բացի նրանից, որ մենք նրանք կզգան իրենց թիկունքում պետական իշխանության, քաղաքային իշխանության դեմքով աջակցությունը, նաև ցանկացանք այսպես համակարգված ձևով հնարավորություն ստեղծել առանձին անհատների, մեր քաղաքացիների, իրենց համակաղաքացիներին կարեկցելու, նրանց աջակցելու։ Անկախ մարդկային տարաձայնություններից իրար հետ, այս այն պահն է, երբ պետք է մենք հայերս, մենք մեր համակաղաքացիներս համախմբված լինենք իրեր շուրջ և մեկս մեկից ձեռք մեկնելով հանենք ծանր իրավիճակից։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև Ֆորտունա հեռուստաընկերությանը իր ակտիվ մասնակցության համար և աջակցության համար, և ասեմ, որ դեկտեմբերի 5-ի այս դեպքը մեզ բոլորիս անտարբեր չթողեց,
ասեմ, որ հիմա դրսում անչափահաս նորացին երեխաներ կան, հիմա մենք բոլորս համախմբվել ենք, որպեսզի այդ մանուկները դրսում չմնան, մեզ են միացել նաև ոչ միայն վանաձորցները, նաև մեր ընկերները ամբողջ Հայաստանից և Հայաստանից դուրս, և ես առավոտվանից ստանում եմ զանգեր աշխարհի բոլոր պետություններից, ինձ զանգահարել են Ֆրանսիայից, Մոսկվայից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից, մեզ զանգահարել է Հայկ Մարությանը, Նազանի Հովանեսյանը, Լիլիթ Մարտիրոսյանը, դեռ ուելի շատ ընկերներ։ Մեր համակարգացները իրենց հայրենակիցների խնդրով տարված են, և հուսով եմ, որ մենք կարողանանք այս համախմբվածության արդյունքում լուծել շատ լուրջ խնդիր։ Օրվա ավարտին հանգանակած գումարի չափը կազմեց 1,640,000 դրամ։ Վանաձորի ավականու բարգավաճ Հայաստան խմբակցության երեք անդամներն էլ իրենց հերթին ծանոթացել էին անօթևան ընտանիքների խնդիրներին և քայլեր ձեռնարկել նրանց աջակցելու ուղղությամբ։ Բնակարանի վարձակալության համար միանվագ 300,000-ական դրամներ և տոներին ընդառաջ ևս 100,000-ականներ ուսակցության կողմից հասան հասցեատերերին։ Ինչ վերաբերում է առաջիկայում կայանալիք 2017 թվականի բյուջեի և հնգամյա զարգացման ծրագրի հանրային քննարկումներին, ընդդիմադիր խմբակցությունները կմասնակցեն, սակայն մասնակցության հստակ ձևաչափ չեն հայտարարել։ Հերմինե Յավերյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորի քիմիական գործարանի աշխատակիցները կրկին հանդիպում են ունեցել մարզի ղեկավարի հետ։ Հանդիպման նպատակը կրկին նույնն էր՝ 4 ամսվա չստացած աշխատավարձերի և վերջնահաշվարկի համար խնդրանքը։ Բանն այն է, որ վերջիններս աշխատանքից ազատվել են հուլիս ամսին, սակայն վերջին աշխատավարձը ստացել են մարտին։ Աշխատավարձի պարտքը կազմում է 140 միլիոն դրամ։ Մարզպետ Արթուր Ալբանդյանը հերթական անգամ կզբաղվի Կիմպրոմցիների աշխատավարձի խնդրով։ Ընթացքի մեջ են Վանաձորի զարգացման հնգամյա-ծրագրի և համայնքի 2017 թվականի բյուջեի հանրային բաց քննարկումները։ Ինչու չեն քաղաքացիները, ձեռնարկատերերն ու ՀԿ-դաշտի ներկայացուցիչները, ինչպես նաև մյուսներն ակտիվ մասնակցում հանրային լսումներին և ինչքանով խմբակցություններին քաղաքի առաջիկա 5 տարիների ճակատագիրը կբերի կառուցողական քայլերի։ Տեսանյութում։ Դեկտեմբերի 9-ից Վանաձորի քաղաքապետարանի պաշտոնական կայքեջում հրապարակվեց Վանաձոր համայնքի 2017-ից 21 թվականների հնգամյա զարգացման ծրագրի հաստատման և Վանաձոր համայնքի 2017 թվականի տարեկան բյուջեի հաստատման մասին համայնքի ավականու որոշման նախագծերի մասին հայտարարությունը, որով ֆիզիկական և իրավաբանական անձիկ ու խմբակցությունները հրավիրվում էին մասնակցելու հանրային բաց լսումների կամ քննարկումների։ Հայտարարությանը կից ներկայացված էին բյուջեի և զարգացման հնգամյա ծրագրերի նախագծերն ու հավելվածները։ Դեկտեմբերի 15-ին ավական ունիստերի դահլիճում կայացավ ֆիզիկական անձանց համար հանրային բաց լսում քննարկում։ Գնխավ մասնակցության հայտ ներկայացրած 16 քաղաքացուց լսումներին մասնակցեց 8-ը։ Ներկաները բարձրացրին իրենց ուզող հարցերը, առաջարկեցին նաև լուծումներ։ Մասնավորապես առաջարկվեց հնգամյա զարգացման ծրագրում ներառել շենքերի ջրահեռացման համակարգի վերանորոգման, շենքերի բակերում խաղահրապարակների կառուցման ծրագրեր։ Առաջարկվեց է ներգաղթնայողության ծրագրերի իրականացնելու և խնայված միջոցներն այլ ծրագրերին ուղղելու նպատակով ստեղծել համայնքապետարանի կողմից շրջանառու հիմնադրամ։ Ձևավորել Ղարաքի Լիսագիրովական Վանաձոր թանգարանային միջավայր, համայնքապետարանի աշխատակազմում էլ նախատեսել երիտասարդների հարցերով զբաղվող բաժին, սոցիալական մանկավարժության և երեխաների հարցերով զբաղվող համայնքային ծառայողի հաստիկ։ Գրավոր առաջարկություններ, սակայն, քաղաքացիներից քարտուղարության բաժին չեն ստացվել։ Հանրային լսումների երկրորդ օրը դեկտեմբերի 16-ին իրավաբանական անձանց համար նախատեսված լսումներին ներկայեր 3 իրավաբանական անձ։ Նշենք, որ իրավաբանական անձ են համարվում կոոպերատիվները, հասարակական միավորումները, հիմնադրամները, իրավաբանական անձանց միությունները և այլ։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին մի շարք հարցեր, որոնց թվում քաղաքի շենքերի սեսմականության հիմնախնդիրը, համայնքային սեփականություն հանդիսացող գույքի կադաստրային արժեքի վերանայման հարցը եւ այլն։ Վանաձորի քաղաքապետարանի ճարտարապետության եւ քաղաքաշինության բաժնի ղեկավարի պաշտոնակատարի խոսքով, սեսմիկ պաշտպանության հյուսիսային ծառայության կողմից այս տարի ուսումնասիրվել է վթարային 84 շենքերից 12-ի վիճակը, առաջիկա տարում կուսումնասիրվեն նաեւ մյուսները։ Բարձրացվեց տեխնիկային թատրոնի եւ նախադպրոցական հաստատությունների հնարավոր համագործակցության հարցը։ Կրթության եւ մշակույթի բաժնի պետն առաջարկեց տաղանդավոր երիտասարդներին խրախուսելու նպատակով սահմանել ամենամյա կրթաթոշակ 5-ից 10 հոգու համար։ Քայլեր ձեռնարկել նաև Վանաձորը մշակութային մայրաքաղաք ճանաչելու ուղղությամբ։ Տարվա ընթացքում այս և այլ հոբելյանական միջոցառումների և ծրագրերի համար ավելացնել համայնքի բյուջեով բաժնին տրամադրվող ֆինանսական միջոցները։ Խոսվեց տրանսպորտի արդիականացման, բիզնես կանգառների, գույքի ձեռքբերման նպատակով լիզինգից օգտվելու հնարավորության մասին։ Լուսավորության հարցը ևս լայն արձագանք ստացավ։ Վանաձորի քաղաքապետարանի ծրագրերի բաժնի ղեկավարի հավաստմամբ Տիգրան Մեծ, Գրիգոր Լուսավորիչ և Վարդանանց փողոցները շուտով կլուսավորվեն LED լուսամփոփներով, իսկ խնայված միջոցներով կհամալրվեն մյուս փողոցները։ Կնախատեսվի նաև քաղաքի շենքերի և հուշարձանների գեղարվեստական լուսավորում։
Երեխաների պաշտպանության ոլորտում գիշերօթիկ հաստատությունների, մանկատների և խնամքի կենտրոնների վերակազմակերպման հետևանքով համայնքի վրա ծանրացող բեռը թեթևացնելու նպատակով խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի կողմից առաջարկվեց երկու համայնքային ծառայողի սոցաշխատողի հաստիկ ավելացնել։ Խոսվեց նաև զարգացման գերակաճյուղ համարվող տուրիզմի ոլորտը քաղաքում զարգացնելու նպատակով սպասարկման ոլորտի հետ համագործակցության քայլերի անհրաժեշտության մասին։ Ոլորտային խնդիրները բազմազան էին, սկսած սոցիալ-տնտեսականից, վերջացած մշակութային առումով, ես ասեցի փոքր մասնակցություն, բայց իսկապես որակական մասնակցություն եղավ և ամենաբազմազան, որովհետև հասարակական խնդիրներ են, որոնք որ չեն կարող անտեսվել, այսպես առավելություն տալ, առաջնահերթությունները բնականաբար վերաբերվում էին քաղաքի, այսպես սոցիալական, տնտեսական խնդիրներին և չանտեսվեց նաև ընդհուպ միջև երիտասարդության երեխաների նամքի և մնացած հարցերին։ Անդրադառնալով ծրագրերի հանրային լսումների հանդեպ ֆիզիկական և իրավաբանական անձանց պակաս հետաքրքրությանը կամ մասնակցությանը լսումները վարող Վանաձորի փոխքաղաքապետի պաշտոնակատար Արման Բեռնեցյանը նշեց, որ թեև ակնկալում էին ավելի շատ ՀԿ-ների մասնակցություն, այնուամենայնիվ մասնակիցների քանակը հակադարձ համեմատական էր որակին։ Մենք ակնկալում ենք, որ ավելի շատ հասարակական կազմակերպություններ կգային կմասնակցեին, ամենայն դեպս ասեմ մասնակիցների մասով թեպետ քիչ էր, բայց որակական էր, որովհետև իսկապես արդյունավետ քննարկում տեղի ունեցավ, բավականին այսպես կառուցողական առաջարկություններ են արել, որոնք մեր մոտ գրանցվել են և անպայման դա մենք դեռ ժամանակ ունենք հնգամյա զարգացման ծրագրում այդ ավելացումները անպայման կալվեն։ Հասարակական կազմակերպությունները հաճախ են ասենք, եթե իրենց պետք է լինում համայնքապետարանի այսպես այդ և տարածքը օգտագործելու իրենց սեմինարները կազմակերպելու և մնացած խնդիրները, ես կարծում եմ, որ իսկապես մտածելու տեղիք է տալիս, որ մեր հասարակական սեկտորը մի քիչ ավելի ակտիվ լինի, մանավանդ որ մենք բաց ենք եղել հայտարարությունները տրվել էր բոլոր միջոցներով, զանգվածային լրատվության, սոցիալական ցանցերի միջոցով, կարծում եմ, որ չգիտեմ, հետևությունները կարող եք նաև դուք էլ անեք, բայց կարծում եմ, այս խնդիրը պետք է այսպես կարգավորվի, որովհետև ամեն դեպքում քաղաքը բոլորինս է, անկախ բոլոր տեսակի քաղաքականի մնացած հարցերից, պետք է մենք ակտիվորեն ներգրավենք այսպիսի պրոցեսներում։ Քաղաքապետարան այս հարցում հետևություններ կան, ի նշեց Արման Բեռնեցյանը։ Արջևում խմբակցությունների համար նախատեսված հանրային քննարկումների փուլն է, որը կկայանա դեկտեմբերի 20-ին ժամը 14:00-ին։ Ակնկալում ենք, որ ակտիվորեն պետք է լինի, որովհետև անկախ ամեն ինչից սա առաջիկա քաղաքի 5 տարվա ճակատագրի հարցն է, մենք ակտիվ մասնակցություն ենք ակնկալում։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Վերջին օրերին տեղացած առաջյան հետևանքով դժվարություններ էին առաջացել ամբողջ մարզի ու հանրապետության ավտոճանապարհներին։ Վանաձորում ինտենսիվորեն տարվում են աղադրման և փողոցների մաքրման աշխատանքներ, այնուամենայնիվ քաղաքացիների մեջ որոշ դժգոհություն կա։ Աշխատանքների ընթացքի մասին պարզաբանումներ է տվել Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը։ Այժմ մարզական անդրադարձ Վանաձորում ընտրել են տարվա լավագույն մարզիկներին, ինչ արդյունքներով է մարզական քաղաքը եզրափակում 2016 թվականը, ամենի մասին առաջարկվող տեսանյութում։
Հաշվարկային տարին մոտենում է ավարտին, մարզական քաղաքն իմի է բերում գրանցած արդյունքներն ու առանձնացնում լավագույն մարզիկներին։ Տարին եզրափակում են դրական, սակայն սպասվածի ցածր ցուցանիշներով։ Իր խոսքում նշեց Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը։ Ակնկալիքներ այս տարվա, ճիշտ է, ավելի մեծ ակնկալիքներ ունեինք, մարզիկներ, որոնցից սպասում էինք աշխարհի Եվրոպայի չեմպիոնության տիտղոսով վերադառնային, սակայն բավարարվեցին, սպորտը մնում է սպորտ, բավարարվեցին մրցանակային տեղերով։ Ունենք ընդհանուր առմամբ 35 հանրապետության հաղթող այս տարի, Եվրոպայի աշխարհի մասնակիցներ, միջազգային մրցաշարերի հաղթողներ, հավաքական թիմերում ընդգրկված մարզիկներ, կարելի ասել գոհ եմ, սակայն միշտ էլ բարձր արդյունքներ, երբ ունենում ենք աշխարհի չեմպիոններ, Եվրոպայի չեմպիոններ, միշտ էլ ավելի հպարտ ենք դառնում։ Ըստ ավականու համապատասխան որոշման խրախուսման արժանանում են տարվա լավագույն մարզիչը, լավագույն սպորտային արդյունքներ ցուցաբերած վետերան մարզիկը, պրոֆեսիոնալ սպորտը ներկայացրած լավագույն մարզիկը, լավագույն հաշմանդամ մարզիկը, լավագույն թիմը և լավագույն մարզական կազմակերպությունը։ Այս տարի լավագույնի կոչման համար պայքարում էր 19 երիտասարդ ու մեծահասակ և 16 պատանի։ Ընտրությունը բարդ էր, ուստի Վանաձորի մարզական կազմակերպությունների և ֆեդերացիաների մոտ 4 տասնյակ ներկայացուցիչներից կազմը 6 հանձնաժողով, որը և քվեարկության միջոցով հաստատեց լավագույնների ցուցակը։ Համայնքապետարանի ենթակայությամբ գործող 20 մարզաձևերից նախորդ տարիներին առաջին հորիզոնականներում են եղել մենապայքարային մարզաձևերի, թեթև ատլետիկայի ներկայացուցիչներից։ Այս տարի ևս նրանք լավագույն տասնյակում են։ Այսպիսով երիտասարդների և մեծահասակների տասնյակում էին շախմատիստ Դավիթ Շահինյանը, մարմնամարզիկ Գոր Ներկարարյանը, մարմնամարզուհի Էլլադա Ալավերդյանը, մարմնամարզիկ Նարեկ Ղուկասյանը, լեռնադահուկորդուհի Նունե Աղաջանյանը, 5-րդ մշամարտիկ Շամիր Աթոյանն էր, 4-րդ մշամարտիկ Նարեկ Սիրունյանը, 3-րդ մարմնամարզուհի Լիլիթ Հարությունյանն էր, իսկ 2-րդը Գագիկ Ղազարյան մարզակումբի անդամ Արսեն Ղազարյանը, դե իսկ լավագույն տասնյակը այս տարի ևս գլխավորում էր մշամարտիկ Գագիկ Ղազարյան մարզակումբի անդամ Տիգրան Կիրակոսյանը։ Լավագույն պատանիների 3-րդ տեղը կիսեցին սամբո մշամարտիկ Անիտեր Հարությունյանն ու բրոնզկամարտիկ Արթուր Շահբազյանը։ 2-րդ տեղում ազատ մշամարտիկ Մհեր Մարկոսյանն էր, երյակը գլխավորում էր սամբո մշամարտիկ Արթուր Մանուկյանը։ Տարվա լավագույն մարզիչ ճանաչվեց Գագիկ Ղազարյանը, լավագույն մարզական կազմակերպություն, օլիմպիական հերթափոխի մենապայքարային մարզաձևերի մարզադպրոցը, լավագույն վետերան մարզիկը Ժորա Հովանիսյանը, լավագույն հաշմանդամ մարզիկը Սենիկ Սերոփյանը, լավագույն թիմի կոչման համար էլ հանձնաժողովի կազմում տարակարծություն եղավ։ Հանդբոլի թե ֆուտզալի թիմին հաղթանակ շնորհել, հերթական քվեարկության ժամանակ, սակայն, ամեն ինչ հարթվեց։ Միանշանակ միշտ էլ ասենք սպորտային այսպիսի բանավեճերի ժամանակ յուրաքանչյուրը ցանկանում է, որ ասենք իր թիմը առաջնային տեղ գրավի, հիմնական վեճը գնում էր մեր հանդբոլիստների և ֆուտզալի միջև, սակայն ֆուտզալը առավելությունն էր նաև, որ այս տարի դարձել էր ուսանողական խաղերի հաղթող։ Հաջորդ տարվա համար ակնկալիքները կրկին մեծ են, նշաձողը պետք է բարձրացնել, վստահ է բաժնի ղեկավարը։ Հուսով եմ հաջորդ տարվա համար ուրեմն ունենք մենք շնորհալի մարզիկներ, որոնք այսօր սպորտի մեջ են և շարունակելու են մնալ սպորտի մեջ, ճիշտ այս տարի ունեցան սայ թակումներ, բայց հուսով ենք լավ մարզումների դեպքում հաջորդ տարի կունենանք ավելի բարձր արդյունքներ։ Մինչև տարեվերջ կլինեն ընկերական հանդիպումներ, ներդպրոցական մրցույթներ, սակայն Վանաձորի լավագույն մարզիկների, մարզիչների, թիմերի և մարզական կազմակերպությունների ներկայացուցիչների պարգևատրման արարողությունը կկայանա դեկտեմբերի 26-ին Կզարթմյանի անվան երաժշտական դպրոցի դահլիճում։ Նկատի ենք ունեցել նաև շնորհակալագրերով պարգևատրել քաղաքապետարանի նաև մեր այն մարզաձևերին, դա կլինի կարատեն, բասկամարտը, նույնպես ուզում ենք խրախուսել մեր այդ մարզիկներին։ Էրմինե Ավերյան, Համլետ Բաբանյան, Վանաձորյան օրեր։ Կրկին մարզաշխարից կենտրոն Համալիր մարզադպրոցում կայացել է 88-ի աղետի զոհերի հիշատակին նվիրված բասկետբոլի լոռու մարզային բաժարաշնություն։ Մասնակիցների և հաղթողների մասին է թողարկման հաջորդ տեսանյութը։ Մեր հայկական տարեք վարձունք օլիմպիական ու պահեք վեր ու պահեք վեր ուժը հզոր մեր հայկական տարեք վարձունք Վանաձորի Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն Համալիր մարզադպրոցի նախաձեռնությամբ այս տարի ևս իրականացվեց 88-ի երկրաշարժի զոհերի հիշատակին նվիրված պատանիների և աղջիկների բասկետբոլի լոռու մարզային բաժարաշնություն։ Երկօրյա առաջնության բացման արարողության մեկնարկին նախարգեցին աղետի հետևանքով զոհվածների հիշատակը, ապա մարզադպրոցի տնօրեն Գուրգեն Գևորգյանը ողջույնի խոսքում հորդորեց մարզիկներին անցյալից մարդասիրության դասեր քաղել և զարգացնել իրենց մարզական կարողությունները։ Ես հույսով եմ, որ ձեր մեջին կան և կգտնվեն այն մարդիկ, ովքեր կարողանան պաշտպանել ոչ միայն լոռու մարզի Վանաձորի պատիվը, այլ Հայաստանի Հանրապետության պատիվը։
Դուք այս միջոցառումների ժամանակ պետք է որ բարձրացնեք ձեր վարպետությունը, դառնաք ավելի հզոր, ավելի ուժեղ մարզիկներ։ Գուգարք, Տաշիր, Տարոն, Կենտրոն, թե աղջիկների և թե տղաների թիմերը վարեցին դիտարժան խաղ, անկոտրում պայքարում հակառակորդ թիմերին չթողնելով առաջ անցնել։ Կենտրոն համալիր մարզադպրոցի թիմի մարզիչ Արթուր Խաժակյանի խոսքով իրենց թե աղջիկների և թե տղաների թիմերը լավ պատրաստված էին։ Արժանի էին նաև մրցակիցները, սակայն իրենք կարողացան հաղթահարել դժվարություններն ու նվաճեցին չեմպիոնի դիտղոսը։ Շատ լարված պայքարում անցավ մրցաշարը, շատ ուժեղ թիմեր էին մասնակցում, կային թե փոքր տարիքով թմեր, թե մեծահասակներ։ Դժվար էր, դժվար պայքար, գնաց թիմերը ուժեղ են բոլորը։ Ոգևորված բոլորը ցանկանում էին առաջի տեղ սպաղեցնել, բայց թեժ պայքարում մեր թիմը կարողացավ հաղթել, թե տղաների, թե աղջիկների։ Առաջնության ավարտին հաղթողներն ու պատվավոր երյակում հայտնված թիմերն արժանացան գավաթների, մեդալների, պատվոգրերի։ Լավագույն մարզիկ մարզուհիները ևս ուշադրությունից դուրս չմնացին, իսկ առաջնությունը լավագույնս լուսաբանելու համար շնորհակալագրի արժանացավ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությունը։ Եզրափակելով երկրաշարժի զոհերի հիշատակին նվիրված պատանիների և աղջիկների բասկետբոլի Լոռու մարզային բաց առաջնությունը, հաղթողներին և մեդալակիրներին պարգևատրեցին Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի ղեկավար Գևորգ Մացակյանը, վաստակաշատ այլ մարզիչներ։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Եվ վերջում մեկ հայտարարություն. Ամանորյա միջոցառումների ծրագիրն արդեն հասանելի է Վանաձորի քաղաքապետարանի պաշտոնական կայքեջում։ Այսքան այս թողարկման համար, մնացեք բարիով, մինչ հաջորդ Վանաձորյան օրեր։